Պարոն Փաշինյան, այստեղ ճեպազրույցներից մի քանիսի ժամանակ դուք դիմել եք լրագրողներին, ասացիք, եթե դուք չընտրվեք, մեր ծնոտները, լրագրողների ծնոտները գուցե չեն պոկվի, բայց գործազուրկ կդառնան, ձեր դեռ ընտրությունները երկրորդ անգամ չընտրվելուց առաջ, երրորդ անգամ, բայց ձեր կառավարության ժամանակ ձեր ազգային անվտանգության ծառայությունը եւ ձեր քննչական կոմիտեն քաղաքական մոտիվներով մտել են Արմատ մեդիա, կապարակնքել են դռները, միջայտ արգրավել տեխնիկան, մեր համակարգիչները, աշխատակիցների անձնական հեռախոսները, ստացվում է ձեր ժողովրդավարության բաստիոնում ընտրություններից 2 օր առաջ մեդիային փակել են, դարձրել եք գործազուրկ, ինչ կասեք այս մասին։ Ես ինչպես նախկինում ասացի, բացարձակապես տեղյակ չեմ, թե ինչի մասին եք խոսում, դուք Արմատ մեդիայից եք։ Ամեն դեպս ուրախ եմ, որ ողջ առողջ եք եւ ինձ հարց եք տալիս, այդ նշանակում է, որ այդքան էլ փակված չեք։ Բա ոնց են ձեզ թողե մտնեք այս շենք։ Եթե տենց միտումելներ կասեն, դուք ընդհանրապես չկաք, ինչի եք իրավունք չունեք մտնեք այս տարածքում։ Ուրեմն եթե արվել է գործողություն, ուրեմն դրա իրավական հիմքը եղել է, որովհետև նաև այդ թվում մենք այսօր հիբրիդային սպառնալիքների հետ ենք առնչվում եւ ֆեյքերի ֆաբրիկաներ կան Հայաստանի Հանրապետությունում եւ իրականում պարտավոր են այդ թվում ֆեյքերի ֆաբրիկաները հայտնաբերելու ուղղությամբ ջանքեր մեծ մեղադրում են ընտրակաշառք բաժանելու եւ հավաքների շքանութապես շահագրգռել մեծ խմբակցություն։ Ամեն դեպքում քվեարկության օրն էլ ինձ հարցրեցին, անկեղծ ասեմ, չեմ հասցրել նույնիսկ տեղեկանալ, թե ինչի մասին է խոսքը։ Ոչ, չեմ տեղեկացել։ Չեմ տեղեկացել։ Եվրոմեդիա եւ հաջորդ Արցախ։ Այդ ձեր շարժուձևը արդեն իսկ դրա մասին է, որ ժողովրդավարության բաստիոնը։ Որտեւ ինչ որ էս էլ է ժողովրդավարության բաստիոն, որ այդ ամեն ինչ որ ասում եք, հենց դրա մասին է։ Ինչի ոչ ժողովուրդ, էս էլ է դրա վկայություն, էս էլ է դրա մասին, էս էլ է դրա մասին, էս էլ է դրա մասին, էս էլ է դրա մասին։ Չի այն ժամ համեցեք։